Այնտեղ դաշտերում հովիվներ կային, որոնք գիշերով իրենց հոտերին պահակություն էին անում։ Տիրոջ հրեշտակը երևցավ նրանց, եւ Տիրոջ փառքը լույսի պես ծագեց նրանց վրա։ Հովիվները սաստիկ վախեցան։ Հրեշտակն ասաց նրանց. «Մի վախեցեք, ես մի ավետիս եմ տալու ձեզ, որ մեծ ուրախություն պիտի պատճառի ամբողջ ժողովրդին։ Այսօր Դավիթի քաղաքում ծնվեց ձեր փրկիչը, որը օծյալ Տերն է։ Ձեզ համար ապացույց թող լինի հետեւեալը. այնտեղ դուք կգտնեք խանձարուրով փաթաթված եւ մսուրի մեջ դրված մի մանկան»։ Եւ հանկարծ այդ հրեշտակին միացավ երկնային զորքերի մի բազմություն, որ օրհնաբանում էր Աստծուն ասելով. «Փառք Աստծուն բարձունքներում, խաղաղություն երկրի վրա եւ հաճություն մարդկանց մեջ»։